նայեք։ Ոնց որ թե ինչ որ մի կոմպոնենտ ապաշրջափակման արդեն եղավ, հա։ Հենց հիմա կամ մտել են Հայաստանի սահման, կամ մոտենում են Հայաստանի սահմանին բեռներ, որոնք անցել են, դուրս են գալ, շարժվում են Ռուսաստանից եւ Ղազախստանից եւ անցնում են Ադրբեջանի տարածքով, ադրբեջանական երկաթուղիներով, հետո Վրաստանով եւ մտնում են Հայաստան։ Կարող ենք ասել, որ ապաշրջափակման մի կոմպոնենտ եղավ։ Կարծում եմ, այո։ Կլինի հետո ուրիշ կոմպոնենտը, հետո այն շրջանակը, որի մասին հարցնում եք եւ ընթացակարգերը եւ հարցերը որ կլուծվեն, կլինի Հայաստան, Ադրբեջան ուղիղ կապող ենթակառուցվածք, երկաթուղի։ Դրա մասին եմ հարցնում, օրինակ դա։ Դե ախր քիչ առաջ ես ասացի, որ ինտենսիվ քննարկումներ են ընթանում։ Ես չեմ կարող ասել, երբ կդրվի առաջի ռելսը, եւ առավել եւս չեմ կարող ասել, երբ կգնա առաջի վագոնը, բայց ես կարող եմ ասել, որ մենք որպես կառավարություն եւ որպես պետություն շահագրգռված ենք, որ դա լինի օր առաջ։ Իսկ։